Արցախի ներքաղաքական կյանքում խաղաքարտերը խառնվել են, խառնվում են, թե դրվում են սեղանին, այլևս պարզ չէ, Ռուբեն Վարդանյանի Արցախի Հանրապետության պետնախարար նշանակվելուց հետո կառավարությունում գլոբալ փոփոխություններ եղան։ Բազմաթիվ նախարարներ ազատվեցին պաշտոններից, ոմանք նոր, ավելի ցածր պաշտոնի անցան, իսկ ոմանք էլ առհասարակ դուրս մնացին համակարգից։ Դասական տարբերակով սա կարող էր կոչվել ազդեցության գոտիների վերաբաշխում, գործադիրի կամ գործադիր մարմնում կամ իշխանության ներսում։ Վարդանյանի նոր նշանակումներից մի մասը խիստ գոհ էր, մյուս մասը, ինչպես Արցախում, այնպես էլ Հայաստանում, խիստ դժգոհ։ Սակայն թե որքանով փոխվեց կյանքը Արցախում, հասարակապես նոր պետնախարար նշանակելուց հետո, կարող է դատել միմիայն արցախցին, որովհետև հենց արցախցու կյանքի ու բարեկեցության հետ է կապված յուրաքանչյուր նշանակում։ Սակայն վերջերս Արցախի նախկին պաշտոնյաներից մեկը, առողջապահության նախկին նախարար Միքայել Հայրյանը, որի հետ մենք երկար զրույց ունեցանք Ստեփանակերտում, մեր արցախյան շաբաթի ընթացքում, երբ մեր նկարանոց խումբը մեկնեց այնտեղ գերատեսչությունների ղեկավարների հետ զրույցների, որը որոշակիորեն բացեց վարակույրը, ընդամենը երեք միջարկ հայտարարություններ անելով, նախ Արցախի ներքաղաքական կյանքի հետ կապված։ Հայրյանը նախ գրառում արեց Facebook-ում, ասելով, որ Արցախը եւ արցախցին փորձադաշտ չէ ինքնաներկայացման եւ խաղերի համար։ Այս խոսքերը հնչեցին անմիջապես այն բանից հետո, երբ Արցախում ծագեց ներքաղաքական ամենալուրջ ինտրիգը՝ պատերազմից հետո կապված ընտրությունների ու Վարդանյանի կողմից արտաքին քաղաքականության ուղված հայտարարություններ անելուց հետո։ Հայրյանը ուղիղ տեքստով ասաց, մեջբերեմ, ընդամենը ամիսներ առաջ Ռուբեն Վարդանյանը ցուցաբերած ցուցադրաբար հրաժարվեց Ռուսաստանի Դաշնության քաղաքացիությունից եւ եկավ Արցախ մեզ փրկելու շակերտների մեջ, ինչպես նշում է Օրոն Հայրյանը։ Առանց հնարավոր ռիսկերն ու խնդիրները գնահատելու, առանց աշխարհակաղակական որևէ կենտրոնից աջակցության, հավանաբար որոշակի ուժերի սպասարկելու եւ հերագնա այլ նպատակներով Վարդանյանը տեղափոխվել է Արցախ ու կարգվել մեզ որպես կրկին շակերտենում երկրորդ նախագահ։ Սա պարոն Հայրյանի ստատուսից մի հատված էր։ Ապա Հայրյանը ևս երկու գրառում կատարեց, դրանցից մեկում գրելով, որ պատերազմից հետո յուրաքանչյուրը փորձում էր մի փոքր ներդրում ունենալ ծառացած խնդիրների լուծման գործում, ապա հավելում, որ այդուհանդերձ կրկին մեկնարկեց իշխանությանը տիրանալու մրցավազքը կրկին այս օրհասական վիճակի համար ամենապատասխանատու մարդկանց միջև, ամենայն հավանականությամբ նկատի ունենալով Ռուբեն Վարդանյանին եւ նախագահ Արայիկ Հարությունյանին։ Ապա նախկին առողջապահության նախարարը Արցախի Հայրյանը շարունակում է, մեջբերեմ, նորից ու նորից հայտարարում եմ նախկին իշխանությունների վերադարձի անթույլատրելիության եւ գործող իշխանությունների, այդ թվում նախագահ Արայիկ Հարությունյանի հեռանալու պայմաններն անսակարկելի են։ Մենք պետք է վերջնականապես ցույց տանք, որ Արցախի տերը մենք ենք եւ որևէ մեկը մեզնից այն խլել չի կարող, մեջբերման ավարտ։ Սակայն ով ու ինչի է ցանկանում կամ փորձում Արցախը խլել արցախցիներից։ Հայրանը նշում է, որ որևէ մեկը, այդ թվում Վարդանյանը, չի կարող Արցախցուն զրկել երկրի տերը լինելու իրավունքից, շեշտելով, որ Արցախցուն փրկիչներ պետք չեն։ Ամփոփելով Արցախի առողջապահության նախկին նախարարն ասում է. «Մենք չենք ուզում ձեր փրկչական ծառայությունը։ Հանգիստ թողեք մեզ ու մեր ժողովրդին, իսկ եթե ուզում եք ապրել մեզ հետ, ապա խնդրեմ, մենք անսահման հյուրընկալենք»։ Ինչը դրդեց նախկին պաշտոնյային արցախյան պատերազմի ժամանակ ամենադաժանը տեսած ռազմական բժշկին, միաժամանակ սպային, այսքան անկեղծ ուղի խոսել այս թեմաների շուրջ։ Արդյոք կա հասունացող ինչ-որ լրջագույն ճգնաժամ, բացի առկա հումանիտարից, որի մասին Արցախի հանրությանը գուցե ոչ միայն փորձում է հասցնել Հայրյանը։